ես պատգամավոր չեմ եւ երևի թե կարող եմ ներկայանալ որպես կուսակցության ներկայացնել կուսակցություն, դաշնակցություն, դա դաշնակցությունը այն կուսակցությունն է, որը 128 տարվա պատմություն ունի եւ երբեւե պատմության մեջ այդ 128 տարիների ընթացքում չի եղել երկու դաշնակցություն, ոչ 90-ից 95-ին, ոչ այսօր, ոչ երբեւե, եւ եթե որևէ մեկը, որևէ խումբ ցանկանում է այդպիսի բան արցանագրել մարդկանց ուղերձուղելու, ապա ես կուզեմ ասել, որ այդ մարդիկ սխալվել են, եթե նրանց հանդիպել է երկու դաշնակցություն, ապա դրանցից առնվազն մեկը դաշնակցություն չի եղել։ Ես ուզում եմ սկսել իմ խոսքը հետևյալ նախադասությունից, այսինքն հայեցակարգում ֆիքսված էր, որ այս օրենքի բարեփոխման առանցքային նպատակը բազմակուսակցական համակարգի զարգացումն է։ Այո, իհարկե բազմակուսակցական համակարգի կայացումը մեր երկրում շատ կարևոր է, հատկապես խորհրդարանական կառավարման համակարգի համատեքստում։ Եվ ես կուզեի երկրորդել պարոն Դանիելյանի ելույթը հենց սկզբից, երբ որ նա նշեց միակուսակցական ղեկավարության բացերը, միակուսակցական երկրում միակուսակցական ղեկավարության ունենալու վտանգները, պարզապես մի տարբերության, որ նրա ասած այդ ամենը ես կոպի փեստով կբերեի նաև հենց այսօր, որովհետև մենք հենց այսօր ունենք միակուսակցական ղեկավարություն, դեռ ավելին միանձնյա ղեկավարություն, և որը շատ խիստ վտանգավոր է մեր երկրի համար։ Եվ ես հիմնականում կուզեմ խոսել նաև կուսակցությունների մասին օրենքում, մեր առականության ապահովման մասին։ Ես արդեն նշեցի, որ մեր կուսակցությունը 128 տարվա պատմություն ունի և մեր այդ 128 տարիների գործունեության ընթացքում մենք երևի թե ամենալավը ներկա երկրում գործող կուսակցություններից ապրել ենք, փորձել ենք, քննարկել ենք և ձևավորել ենք մեր կուսակցական ժողովրդավարական համակարգ, ներառականությունը ապահովելու համակարգ։ Եվ երբ որ մենք խոսում ենք կանանց ապահազգային փոքրամասնությունների նաև հաշմանդամության ներգրավվածության հարցի մասին որոշումների կայացման մակարդակում, ես պետք է ներկայացնեմ մեր փորձը։ Այո, դա շատ կարևոր ու լուրջ խնդիր է, բայց մենք պետք է մոռանանք, որ կուսակցությունները ձևավորվում են ոչ թե անձի, այլ գաղափարի շուրջ։ Իսկ ինչ անեն այն կուսակցությունները, որոնց գաղափարի շուրջ որևէ հաշմանդամ չի ներգրավում, չի ուզում ներգրավվել։ Ինչ անեն այն կուսակցությունները, որ որևէ իրենց գաղափարի շուրջ որևէ մարդ չի ուզում ներգրավել, կամ որևէ կին չի ուզում ներգրավել։ Այսինքն ինքը շատ լուրջ խնդիր է, և ես չեմ ուզում ասել, որ դա կարևոր չէ, այո, դա կարևոր է, բայց պետք են առանձին մեխանիզմներ ունենալ հնարավորինս ապահովելու այս հարցը։ Ես ավելի շատ ուշադրություն եմ ուզում հրավիրել կանանց ներգրավվածության հարցին, և մի քիչ թողներեն ինձ, ես ուզում եմ նույն հարցության մեջ չդնել այդ երեք խմբերը՝ կանայք, հաշմանդամները և ասենք փոքրամասնությունները ազգային, որովհետև ի վերջո բնակչության կեսից ավելին կանայք են, և նրանք պահանջում են այլ հարթակում քննարկում իրենց հարցի վերաբերյալ։ Կանանց ներգրավվածությունը որոշումների կայացման մակարդակում կուսակցության համատեքստում այստեղ խոսվեց, լինի դա կոլեգիալ մարմին, լինի ղեկավար մարմին, կանանց ներգրավվածության քվոտաների ապահովում, բայց ոչ մեկը չի խոսում տարածքային մարմինների, կուսակցության տարածքային մարմինների, ղեկավար մարմինների կազմում կանանց ներգրավվածության մասին։ Ի վերջո, եթե մենք խոսում ենք ժողովրդավարական մշակույթի ձևավորման մասին կուսակցություններում, չպետք է իրավունք չունենք մոռանալու կուսակցությունների տարածքային մարմինները, տարածքային մարմիններում այս հարցը նույնպես պետք է լինի։ Կան կուսակցություններ, որոնց անդամակազմում 50, եթե ոչ ավելի մասը կանայք են, կան կուսակցություններ, որոնց անդամակազմում 10% են, ինչ անել 10% անդամականանց ներգրավվածության կուսակցությունները, միգուցե մենք պետք է ղեկավար մարմինների ընդ որում բոլոր մակարդակներում ղեկավար մարմինների կազմում կանանց ներգրավվածության հարցը դնել համամասնության հարցի հետ հավասար, համամասնորեն ապահովել կանանց ներգրավվածությունը։ Եվ մի կարևոր բան, որի ուշադրությունը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել, նաև այն է, որ չմոռանանք, որ ղեկավար մարմինները ընտրվում են կուսակցություններում մեծամասնական ընտրակարգի սկզբունքով,
Եվ մեծամասնական ընտրակարգի սկզբունքով ապահովել այս քվոտան պետք է պահանջում է հատուկ մեխանիզմների առկայություն, որի մասին ոչ մեկը չխոսեց։ Միգուցե պետք է նաև դարձնել ուշադրություն դարձնել այդ մեխանիզմների առկայությանը։ Եվ մի կարևոր բան նաև, աշխարհում կան երկրներ, շատ երկրներ, որոնք այս նկանած ներգրավվածության հարցի ապահովման համար ոչ թե հստակ թվային քվոտայի մասին են խոսում, այլ խոսում են համամասնական ներկայացվածության մասին, ինչպես նաև խրախուսանքների կամ պատճամիջոցների կիրառության մասին։ Խրախուսանքի միջոցով միգուցե կուսակցություններին պետք է կուսակցությունների խթանել կանանց ներգրավվածությունները ապահովելու կամ պատճամիջոցներով խթանել կուսակցություններին կանանց ներգրավվածությունը ապահովելու։ Այսքանը, շնորհակալություն։